Եթերում համայնքային զարգացման վեկտորն է, բարի երեկո, վեկտորն անդառնում է Գեղարքունիքի մարզի Վերինգետաշեն համայնքին, տաղավարում հյուրընկալել ենք Վերինգետաշեն համայնքի ղեկավար Տիգրան Մուրադյանին։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան, նախ առաջարկում եմ դիտել համայնքի մասին պատմող տեսանյութը, այնուհետև կզրուցենք։ Գեղարքունիքի մարզի Վերինգետաշեն գյուղը հիմնադրել են 1828 թվականին Արևմտյան Հայաստանի Ալաշկերտ գավառի Խաստուր գյուղից գաղթած ընտանիքները։ Գյուղն ունի շուրջ 5000 բնակիչ։ Նրանք ապրում և արարում են Արմաղան լեռան փեշերին, որտեղ գյուղատնտեսության համար կան սահմանափակ պայմաններ։ Բնակլիմայական պայմաններից բացի, գյուղատնտեսությամբ զբաղվելը համայնքում ունի իր դժվարությունները։ Համայնքի 1130 հեկտար հողատարածքների զգալի մասը չի օգտագործվում, շուրջ 500 հեկտար անջրդի է։ Գյուղատնտեսությունն էլ այնպես թանկ վարուցանքին անում, որ չեն կարա մարդիկ մշակեն։ Կեսն ան մշակա, որ ռոգման ջուր չկա, առաջ գես կար գալիս ռոգում էր, հիմա գես կդրել են, ջուր չի գալիս, 90% համար է մնացել առանց մշակման։ Չունենք ռոգման ջուր, ռոգման ջրի խնդիր ունենք, փակվել է շուրջ 20 տարի, մենք ռոգում կատարել ենք նախկին գեսով, 17 գուղեր միասին այդ գեսը կառուցել են, կանալը կառուցել են, մինչև լիճկը գնացել է ջուրը, բայց հիմա կանալը փակվել է, ջուրը չկա մեզի ռոգման ջուրը։ Հիմա ի՞նչ է մեր պահանջը։ Մենք խնդրում ենք, որ գունե ճրամբար կառուցվի վերևում, որ կարողանան ջուղը բազմանա։ 7 պատկերացու 700 կլիտկա կլինի 700 տնտեսություն։ Երիտասարդները ստիված գուգից թողում բացակայում գնում են։ Այժմ համայնքում ռոգումը ժամանակավոր իրականացվում է Արգիճի գետից պոմպի միջոցով, որը վերջերս է վերանորոգվել։ Համայնքի բնակիչները հույս ունեն, որ այս լուծումը որոշակիորեն կմեղմի իրավիճակը։ Համայնքապետարանից էլ տեղեկացնում են, որ առաջիկայում սուբվենցիոն ծրագրով հիմնովին կառուցվելու են ռոգման առուները։ Տեղադրվելու է մոտ 2100 մետր կիսախողովակներ տարբեր տրամաչափի, մոտ 400 մետրի կարգի փակ խողովակներ նույնիսկ տարբեր տրամաչափի անցումային մասերում։ Ընտանուր նախագծային արժեքը կազմում մոտ 45 միլիոն դրամի կարգի, որի 30% համայնքի մասնաբաժինը, որը կկազմի մոտ 13.6 միլիոն դրամ, և մնացած 31.4 միլիոն դրամը կկազմի սուբվենցիոն մասնաբաժինը։ Համայնքի ողջ թաղամասերում կատարվի նորմալ ռոգում, ջրային կորուստները կպակասեն, ռոգման ջուրը նորմալ կհասնի բնակչության։ Վերինգետաշենում այնքան էլ շահագրգռված չեն զբաղվելու անասնապահությամբ, այս ոլորտում նույնպես դժվարություններ կան։ Չեն կարա պահեն, ծախսերը մեծ է, անասուն պահելու համար խոդապետ, խոդ քնձել, բերել է, վարելիկ են ձեպի կները, որ մարդիկ չեն կարա։ Հիմա վարելիկի հարցով, ընդդատնիկ վարելիկ է իր թանգության հարցով, անասնապահություն գնում է կործանման, մարդիկ չեն կարա պահեն, թանգ անասնում վերներս։ Շուկայով ավելի էժան են խոդը առնում, քանի թե գնան իրան քնձեն։ Ուզած ուզած պետք է պահեն, առանց դրա հնարավոր չի, ասենք, որ ուրիշ բան չլի, կոնե կատու մածուն մեր սեպական մակուր ձևով կօգտագործեն, չէ։ Համայնքում առկա աշխատանքներից հացեր եկամտաբերության պատճառով բնակիչները հիմնականում մեկնում են արտագնե աշխատանքի։ Արտագնե աշխատանքը կարամասեմ մոտ 99%-ը, որ լրի փախնում են Հայաստանից, մեր գյուղից, որ գնան աշխատանք, ճարեն աշխատեն, մի կոպեկ փոխերը իրենց երեխեք բան։ Եթե արտագնա աշխատանք չլինի, գյուղացին չի կարաբրի, երբեք չի կարաբրի։ Ամբողջ օրը գնում, երկու տղա ունեմ, երկուսն էլ բարձրագույն ավարտ, երկուսն արտագնաց աշխատանք են, որտեղ աշխատանք չկա գյուղում։ Համայնքի ենթակառուցվածքներից բնակիչներն առանձնացնում են նաև երկրորդային ճանապարհների անբարեկարգ վիճակը, բայց միաժամանակ նշում են, որ արդեն տեղյակ են նախատեսված աշխատանքների մասին և սպասում են դրանց մեկնարկին։ Մեր նոր նախագահ շատ շնորհակալին գոհենք, որ նման աշխատանքներ կատարակում, կիլոմետրկես ավել ասֆալտ բերել այս տարի։ Համայնքապետարանի աշխատակից Ռուբեն Նացականյանը հաստատում է բնակիչների տեղեկությունները և թվարկում փողոցները, որոցում սուբվենցիոն ծրագրով կատարվելու են ասֆալտապատման աշխատանքներ։ Ծրագրի արժեքը կազմում է 62 միլիոն դրամ, որում համայնքի բյուջեի ներդրումը կազմում է 25 միլիոն կամ ընդհանուր արժեքի 40%-ը, իսկ 60%-ը կամ 37 միլիոնը հատկացվելու է պետբյուջեից։
Ա թաղամաս առաջի փողոց, Ա թաղամաս երկրորդ փողոց, Բ թաղամաս առաջի փողոց, Բ թաղամաս չորրորդ փողոց եւ Բ թաղամաս վեցերորդ փողոց։ Դրանք երկրորդային փողոցներ են համայնքի մոտ 1200 մետր երկարությամբ 6000 քառակուսի մետր ասֆալտապատման աշխատանքներ նախատեսված կատարել համայնքներում։ Այսքանով սակայն այս տարի համայնքում իրականացվելիք ծրագրերը չեն սահմանափակվում։ Համայնքի բյուջեի միջոցներով փոխվելու են մշակույթի տան դահլիճի դռներն ու պատուհանները, նորոգվելու է մշակույթի տանը տեղակայված մարզադահլիճի հատակը։ Այս նպատակով հատկացվել է շուրջ 5 միլիոն դրամ։ Մշակույթի տունը վերջին անգամ վերանորոգվել է 2006 թվականին, ինչպես տեսնում եք, բավարար չափով պահպանված է։ Այս տարի պլանավորել ենք համերգային դահլիճի բեմում տեղադրել վարագույրներ, ինչպես նաև փայտե դուր պատուհանները փոխել եվրո դուր պատուհաններով։ Բնակիչները նշում են, որ համայնքն ապրում է ակտիվ մշակութային և մարզական կյանքով։ Մշակույթի տանը գործում են երկի պարի ազգագրական խմբակներ, այստեղ է տեղակայված նաև համայնքի գրադարանը, որն ունի շուրջ 13000 կտոր գրականություն։ Ընթերցողների միջին տարեկան թիվը շուրջ 750 է։ Գրադարանն ունի գույքի ու գրականության թարմացման անհրաժեշտություն։ Մենք ունենք բավականի հարուստ գրկային ֆոնդ, որը կազմում է 13604 կտոր, ունենք գրականության և գույքի թարմացման անհրաժեշտություն, որ դա շատ կարևոր է, և բավականի երկար տարիներ չենք ստացել, գրադարանը չի համալարվել նոր գրականությամբ։ Մշակույթի տան առանձին սենյակում Խանում Դավթյանի ջանքերով հավաքվել են թանգարանային ցուցանմուշներ, որոնք առաջիկայում դասավորվելու են թանգարանի համար հատկացված սենյակում։ Համայնքապետարանից խոստացել են այս տարի բարեկարգել սենյակը։ Համայնքի մարզասրահը նույնպես տեղակայված է մշակույթի տանը։ Այստեղ գործում են տարբեր մարզաձևերի խմբակներ։ Ծանրամարտի մարզիչ Ատոմ Մնացականյանը հպարտությամբ է նշում իրենց համայնքի չեմպիոնների անունները և կարևորում սպորտի դերը։ Ունենք 36-ից ավել ծանրորդներ մարզվող անմիջապես ինձ մոտ, նաև կա մի ուրիշ խմբակ ծանրամարտի մարզիչ ունենք, Ռուբիկ Մուրադյանը, և նաև բացի ծանրամարտից սիրողական սպորտաձևով գյուղից երիտասարդ ջահելները, ովքեր որ հաճախում են, հիմնականում ձմռվա ամիսներին մենք չենք արգելում, առանձին ժամ ենք նշանակում և իրենց հետ զբաղվում ենք, որպեսզի ֆիզիկապես ուժեղանան և զարգանան։ Մշակույթի տամբակը բարեկարգ ու խնամված է, այստեղ իրենց ժամանցն են կազմակերպում նաև համայնքի տարեցները, այս նպատակով այստեղ տեղադրված է բացօթյա տաղավար։ Մեր գյուղի մշակությունը թե սպորտի գծով, թե երկի պարի գծով, ամեն ինչն ուրեմն գնում է իր հունով։ Լավ շտանգիստներ ունենք, երկու հատ մարզիչ ունենք, երկի պարի Սալիբեգյանը, Ռիմանը եկել այստեղ երկապարաբում, բանը Հարյանը, Ռաֆիկը նմանապես, Հակոբյանը, հա, մեկը Հակոբյանը, Ռաֆիկը, նրանք անպայման, ես չեմ մինակող եմ, այլ մեր ամբողջ համայնքի ժողովուրդը գոհ են, որ այդպեսի լավ միջոցառում է գործում մեր գյուղում։ Համայնքի բյուջեի միջոցներից այս տարի հատկացում է կատարվելու նաև համայնքի մանկապարտեզին, այստեղ գործում է 3 խումբ շուրջ 90 երեխաներով։ Մանկապարտեզի շենքը բարեկարգ է, ունի ջեռուցման համակարգ, այստեղ անհրաժեշտ է թարմացնել գույքը և կառուցել խաղահրապարակ։ Վերանորոգման աշխատանքներ ունենք նաև մեր մանկապարտեզում։ Նախատեսված է մոտ 3 միլիոնի կարգի գույքի ձեռքբերման համար գումար, դեղ նախատեսված է Բաքու նոր խաղահրապարակի կառուցման մոտ 5 միլիոնի կարգի աշխատանքներ, նախադրվածական երեխաների թիվը համայնքում մեծ է, խնդիր ունենք նոր խմբի ձևավորում։ Համայնքում բնակիչներին համապատասխան բժշկական ծառայություններ է մատուցում Բուժ ամբուլատորիան։ Այն վերանորոգվել է 2012 թվականին։ Այստեղ պայմանները բավարար են, սակայն ամբուլատորիան ունի շենքային որոշ վերանորոգումների և բժշկական սարքավորումների անհրաժեշտություն։ Վերին Գետաշենի Բուժ ամբուլատորիան, պետական ոչ առևտրային կազմակերպություն է, մատուցում է առաջնային բուժօգնության օղակում հասանելի բոլոր ծառայությունները։
ինչ ծառայություններ, որ չունենք տեղում հնարավորություն չունենք կազմակերպելու, ունենք պայմանագիր համապատասխան մեծ հիմնարկությունների հետ, ուղեգրումների միջոցով կազմակերպում ենք այդ ծառայությունները ու փորձում ենք բնակչությանը մաքսիմալ կերպով սպասարկել։ Ամբուլատորիայում իրականացվում են նաև պետական առողջապահական ծրագրեր, մատուցվող ծառայություններից բնակիչները գոհ են։ Մի քան անգամ եկել արում բան եմ տվել, մարդիկ նորմալ մեծ սպասարկել են, իսկ ինչ վերաբերվի տեղերին, տեղը ժամանակին ստացել են։ Բնակիչները նաև նշում են, որ գոհ են համայնքում կատարվող աշխատանքներից և վստահում են համայնքի նորընտիր ղեկավարին։ Բնակիչները ապագային նայում են լիահույս և կարևորում են համագործակցված աշխատանքը։ Այժմ ձեզ ենք ներկայացնում Վերին Գետաշեն համայնքի 2019 թվականի վարչական բյուջեն, եկամուտներ, գույքահարկ, շենք շինությունների համար 152,300 դրամ, հողի հարկ 5,206,000 դրամ, գույքահարկ փոխադրամիջոցների համար 12,817,700 դրամ, տեղական տուրքեր 1,250,347 դրամ, հողերի վարձավճարներ 4,200,000 դրամ, աղբահանության վճարներ 2,619,160 դրամ, մանկապարտեզի ծնողական միջոցներ 2,000,000 դրամ, ընթացիկ տարվա համահարթեցման դոտացիա 101,370,100 դրամ, ընդհանրապես 129,645,607 դրամ, ծախսեր, աշխատավարձեր 28,200,000 դրամ, պարգևատրումներ 2,350,000 դրամ, ապահովագրական ծախսեր 60,000 դրամ, էներգետիկ ծառայություններ 3,000,000 դրամ, աղբահանության ծառայություններ 2,619,160 դրամ, կապի ծառայություններ 150,000 դրամ, նվիրատվություն այլ շահույթ չհետապնդող կազմակերպություններին 50,000 դրամ, ներքին գործողումներ 200,000 դրամ, համակարգչային ծառայություններ 200,000 դրամ, այլ հարկեր 100,000 դրամ, տեղեկատվական ծառայություններ 300,000 դրամ, կապիտալ դրամաշնորներ 12,016,447 դրամ, ընդհանուր բնույթի հանրային ծառայություններ 100,000 դրամ, մասնագիտական ծառայություններ 300,000 դրամ, շենքերի և կառույցների ընթացիկ նորոգում և պահպանում 5,400,000 դրամ, գրասենյակային այլ նյութեր 400,000 դրամ, տրանսպորտային նյութեր 2,000,000 դրամ, կենցաղային ապրանքներ և սննդի նյութեր 300,000 դրամ, սուբսիդիաներ մանկապարտեզ 25,000,000 դրամ, սուբսիդիաներ մշակույթի տուն 18,000,000 դրամ, այլ նպաստներ բյուջեից օգնություն բնակիչներին 3,000,000 դրամ, համայնքի պահուստային ֆոնդ 25,900,000 դրամ, ընդհանրապես 129,645,607 դրամ։ Վերին Գետաշեն համայնքի 2019 թվականի ֆոնդային բյուջե, եկամուտներ, համայնքի բյուջեի տարեսկզբի ազատ մնացորդ 15,054,393 դրամ, համայնքի բյուջեի վարչական մասի պահուստային ֆոնդից հատկացում ֆոնդային բյուջե 25,900,000 դրամ, ընդհանրապես 43,954,393 դրամ։ Ծախսեր, շենք շինությունների և այլ օբյեկտների կառուցում կապիտալ վերանորոգում 42,004,393 դրամ, նախագծանախահաշվային փաստաթղթերի կազմում 1,350,000 դրամ, գույքի և այլ սարքավորումների ձեռքբերում 600,000 դրամ, ընդհանրապես 43,954,393 դրամ։ Ալվարդ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, համայնքային զարգացման վեկտոր։ Համայնքի բնակիչները դժգոհ էին Արգեճի գետի վրա կառուցված ՀԵԿ-ից, ինչ խնդիրներ է առաջացնում ՀԵԿ-ը համայնքի համար։ ՀԵԿ-ը իրականում իր կառուցման և շահագործման տարիներից սկսած մեծ խնդիրներ է առաջացրել համայնքի համար։ Հիմնական խնդիրը կապված է ոռոգման ցանկատարածությունների հետ կապած։ Ունենք 350 հեկտար այս պահին անջրդի տարածք, որը տարիներ ի վեր տարբեր մշակաբույսեր են ցանել ազգաբնակությունը։ Ջրի խնդիր բացարձակ չենք ունեցել, ՀԵԿ-ի կառուցումից հետո փակվեց բացարձակ, վերացավ մադինա դոտացյուն կանալը, որով սնուցում էր այդ օտարածքները։ Պատրաստակամություն հայտնեցին այն ժամանակ և դրանից հետո ՀԵԿ-ի տնօրինությունը, որպեսզի այդ տարածքները իրենց միջոցներով ոռոգելի դարձնեն, բայց դա այդպես էլ մնաց լոկ խոստումներ ու չարվեց ոչինչ։ Միակ խնդիրը սա է, թե նա ինչ որ հողատարածքներ է իր մեջ ներառում ՀԵԿ-ը։ ՀԵԿ-ի կառուցման ժամանակ, չասեմ, միգուցե եւ ասեմ ապուրինի մուտք գործեցին սեպական տարածքներ, ազգաբնակության տնամերձ, ընդ որում բնակառուցապատման տարածքներ,
Կատարեցին շինարարական աշխատանքներ, չտրվեց համապատասխան փոխհատուցումներ, սերվիտուտի պայմանագրեր չկնքեցին, խոստացել էին, որ պետք է վերականգնեն հողի որակական նշանակությունը, բայց այդպես էլ ամայացավ այդ տարածքները, Քարքարոտ ամայի, ու այսօր գրեթե չի օգտագործում այն տարածքը, որտեղ որ անցնում հեքի խողովակաշարը։ Այս ձեր նշածի հետ կապված դատական գործընթացներ չկան։ Դատական գործընթացներ մի քանի ազգաբնակիչների հետ կապված կա, մի քանիսը չեն դիմել սոցիալական վատ պայմաններից ելնելով, գումարներ չունենալով եւ այլ, բայց դատական պրոցեսը իր արդյունքը չի տվել մինչ օրս։ Վեճեր կան, որ դատարանում քննվում են շուրջ 3 տարի եւ մինչ այսօր չունենք որոշակի արդյունք, չունենք խնդրի լուծում եւ փոխհատուցումներ։ Հեկը միայն բացասական ազդեցություն ունի համայնքի վրա, թե նաև ինչ-որ կերպ համայնքի բնակիչները կամ համայնքը օգտվում է հեկից։ Հեկից գրեթե չի օգտվում համայնքը։ Միայն ռոռոկման սեզոնին հեկի խողովակաշարով 200 լիտր վարկյան ջուր է հոսում դեպի Վերինգետաշենի ցանկատարություն ունեցող 2 պոմպակայանները։ Երևի միակ առավելությունը սա է, քանի որ հեկում չկան Վերինգետաշենից որևէ մեկը աշխատող, սա աշխատուժը բոլորը դրսից են, սա կարևոր հանգամանք է, որը պետք է լուծվեր ի սկզբանե, եւ եթե հեկը կառուցում էր եւ որոշակի վնասներ է պատճառում համայնքին, ուրեմն պետք է գոնե աշխատուժը, գոնե մի քանի ընտանիքներ հեկին աշխատելով գոնե պետք է ապահովեին իրենց ընտանիքի կարիքները։ Համայնքներ կան, որտեղ որ էլի հեկ է գործում եւ այդ հեկի սեփականատերը որոշակի ներդրումներ է կատարում համայնքում։ Ձեր մոտ այդպիսի բան կա։ Ի սկզբանե եղել է նման պայմանավորվածություն հեկի տնօրինության եւ համայնքապետարանի եւ համայնքի ազգաբնակության միջեւ, նույնիսկ կա ավագանու որոշում, որ այդ տարածքը ավագանին հանձնում է հեկին, հեկի տնօրինության այդ հիդրոկորպորացիա ՓԲ-ին հեկ կառուցելու համար, եւ դրա դիմաց հեկը պարտավորվում է որոշակի ներդրումներ անել համայնքում, բարեգործական ծրագրեր, բայց մինչ օրս ոչինչ չի արվել համայնքում։ Իսկ դուք որպես նորընտիր համայնքի ղեկավար փորձել եք էլի աշխատել հեկի սեփականատերերի հետ, այդ պայմանավորվածությունները նորից վերանայել։ Այո, փորձել ենք, իմ պաշտոնավորումից 3 ամիս հետո, 2-3 ամիս հետո փորձեցին հանդիպել հեկի տնօրինության հետ, քննարկել այդ հարցերը, նույնիսկ ծրագրեր ներկայացրեցի այդ ժամանակ բողոքի ակցիա կար գյուղում ընդդեմ հեկի, տվեցին խոստումներ, մենք ցույց տվեցինք այն պարտավորվածությունները, որոնք իրենք վերցրել են իրենց վրա, բայց ոչինչ չարվեց, նույնիսկ հարուցվեց քրեական գործեր ազգաբնակությանը, ազգաբնակության վրա, ու այդպես էլ խնդրի լուծում մենք որպես այդպես էլ չստացանք։ Այսինքն իշխանապահությունից հետո նորից բնակության վրա փորձեցին քրեական գործեր հարուցել։ Այո, իշխանապահությունից հետո համայնքի բնակիչները մուտք գործեցին հեկի տարածք, իրենց պահանջները ներկայացնելու, եւ հիմնական այն բնակիչներն էին, ովքեր տարիներ ի վեր տուժվել են հեկի գործունեությունից, հողամասերի մասով, չգիտեմ, փոխհատուցումներ չստանալու մասով, դատական քաշքշուկների մասով, եւ այդ նույն բնակության վրա հիդրոկորպորացիա ՓԲ-ն հարուցեց դիմեց դատախազություն, հարուցեց քրեական գործեր, մի քանի ամիս քննություն ընթացավ եւ կարճվեց իհարկե քրեական գործը, բայց արդյունքը մնաց նույն։ Եվ սա ես կարող եմ որակել որպես ճնշում ազգաբնակության վրա, խնդիրներից խուսափելու եւ խնդիրներին լուծում տալու խուսափելու համար։ Իսկ դուք որպես համայնքի ղեկավար փորձում եք տարբեր խողովակներով այս հարցերը բարձրացնել, ոչ միայն դատարանում, այլ նաեւ փորձեք նախարարություններում, կառավարության առջև։ Ազգաբնակության շահերը եւ համայնքի շահը բազմիցս ներկայացրել եմ, եւ Գեղարքունիքի մարզպետարան եւ տարածքային կառավարման նախարարություն եւ բնապահպանության նախարարություն, եւ չենք ստացել այն պատասխանը, ինչը պետք է գոհացնել ազգաբնակությանը։ Բարի, թերևս այսքանը հեկի մասին։ Ռոռոկման խնդիրները համայնքում ինչպես են լուծվում։ Ունենք 3 ջրատար խողովակներ ռոռոկման, ինքնահոս եւ 2 պոմպակայան։ Պոմպակայանները, ուզում եմ նշել, որ մինչև հեկի շահագործումը պոմպակայանի անհրաժեշտություն համայնքում չկար, բոլորը ինքնահոս էր։ Հեկի կառուցումից հետո ստիպված նոր պոմպեր տեղադրվեցին, ենթակայանի խնդիրը առաջացավ, ռոռոկվում է, բայց ռոռոկման իր հաշվին է կառուցել այդ համայնքը, իր պոմպակայանը առկա էր, բայց անսարքության է մատնած, քանի որ տարիներ շարունակ ուղղակի անհրաժեշտություն չկար օգտագործելու։
Հեկի պատճառով փաստորեն համայնքը լրացուցիչ ծախսեր ապարեց։ Հեկի պատճառով համայնքը ստիպված գնաց նոր պոմպեր, նոր ենթակայան, որպեսզի ողոգեր այդ տարածքները։ Իսկ հեկը որևէ հարկային պարտավորություններ ունի համայնքի առջև։ Միայն հողի հարկ։ Միայն հողի հարկ։ Այո։ Որը չվճարել 2 տարի։ Համայնքի հողերի ո՞ր մասը չի ողոգվում։ Հիմնականում չի ողոգվում բնակառուցապատման տարածքից դուրս վարելա հողերը։ Շուրջ 350 հեկտար այս պահին անջրդի մնացել եւ հիմնական տնամերձ հողամասերը ողոգվում են, բայց մեծ դժվարությամբ։ Պոմպակայանի հզորությունը թույլ չի տալիս նորմալ ողոգում իրականացնել։ Ազգաբնակչությունը բնակիչներին ջուրը հասնում է 10-15-20 օր։ Մենք տեսանյութում տեսանք, որ ծրագրեր կան կապված ողոգման համակարգերի հետ, ինչի մասն է խոսքը։ Այո։ Այս տարի համար 1 պոմպակայանում սկսեցինք աշխատանքներ, ունենք 2 պոմպ, բայց ենթակայանի հզորությունը թույլ չէր տալիս։ Գեղարքունիքի մարզային ջրօգտագործող ընկերության հետ համագործակցելով կարողացանք հասնել նրան, որ փոխեցինք ենթակայանը, ավելի հզոր դարձրեցինք։ Այս պահին 2 պոմպերը միաժամանակ աշխատում են եւ նաեւ նախաձեռնել ենք սուբվենցիոն ծրագրերով գումար ենք հատկացրել մենք պետության հետ համատեղ 2.5 կիլոմետր խողովակաշար ներհամայնքային ողորմման ներհամայնքային ցանցը կառուցելու համար, որպեսզի ջրի կորուստները չնեն եւ ազգաբնակության վրա ջրի ինքնարժեքը ավելի թանկ չնստի։ Ասեն տնամերձերի առումով ողորմման խնդիր գրեթե չի լինի։ Գրեթե չունենք։ Բայց դաշտամիջան հողատարածքների առումով խնդիրը մնում է։ Այո։ Եվ դրանով էլ պայմանավորված է, որ հողերի միջգարի մասը չի օգտագործվում։ Մեծ մասը։ Մեծ մասը չի օգտագործվում։ Անասնապահությունը ինչ վիճակում է համայնքում։ Անասնապահությունը տարեստարի անկում է ապրում եւ անկում է ապրում հիմնականում վառելիքի բարձր գնի եւ ազգաբնակության, չգիտեմ, արտագնա աշխատանքի հետ կապված միգուցե։ Արոտավայրերը փաստորեն ամբողջովին չեք օգտագործում։ Արոտավայրերը ոչ, ամբողջովին չեն օգտագործում։ Համայնքում չկան խոշոր ֆերմերներ, ովքեր որ ավելի շատ թվով անասուններ են պահում։ 1-2 ընտանիքներ, ովքեր ավելի շատ անասնակղխականակում։ Հաստատ արտագնա աշխատանքն ավելի եկամտաբեր է, քան գյուղում անասուն պահելը։ Գիտեմ, որ կառավարության ծրագիր կար Խելացի գոմերի մասին, այն խոսում այս ծրագիրը ձեր համայնքում փորձարել եք ներդնել։ Դեռ ոչ, չենք փորձել, ես ճիշտ ասած ծանոթացած ծրագրի հետ փորձեցինք այս պահին մեր համայնքում անասնակղխականակ ունեցող անձանց հետ փորձել, ուղղակի ինքը որոշակի և ներդրումներ էր պահանջում և վարկային ծրագրով պետք է արվեր, ուղղակի ժողովուրդը խուսափեց մտնել այդ ծանրության տակ, քանի որ ինքը շատ ռիսկային ոլորտ է համարվում այսօր, բնության հետ կապված, գիտեմ, խոթարկերի հետ կապված։ Տոկոսադրույքն էր բարձր, թե… Չէ, տոկոսադրույքի խնդիր չկար, պետությունը սուբսիդավորում էր տոկոսադրույքի մասով, ուղղակի երևի ավելի շատ բնակլիմայական պայմանները, որ միգուցե ռիսկային համարեցին ռիսկային եւ չօգտվեցին այդ ծրագրից։ Տեսանյութում տեսանք, որ մանկապարտեզը նորմալ վիճակում է, գործում է, իսկ բոլոր երեխաներին է կարողանում ապահովել։ Մանկապարտեզում այս պահին կա 4 խմբակ, ծնելիության աճը ի ուրախություն բոլորիս վերջին տարիներին բարձր է եւ այս տարի արդեն անհրաժեշտություն կա 5-րդ խումբը ունենալու համար, նա միջին խումբ ունենալու համար։ Համայնքի բյուջեից հատկացրել են գումար նոր խումբ բացելու համար, գույք գնելու համար։ Ասենք կարողանում եք ապահովել շուշ տարիա գործնալություն։ 4 տարի առաջ բարեգործի կողմից կատարվեց խաղահրապարակի կառուցումը, ուղղակի երեխաների թվականակի ավելացման հետ կապված անհրաժեշտություն առաջացավ խաղասարքերի եւ խաղահրապարակի ընդլայնման։ Այս տարին բյուջեից նույնպես գումար ենք հատկացրել համայնքի մանկապարտեզի տարածքում գտնվող խաղահրապարակի խաղասարքերի ավելացմանը։ Իմ ընտրվելուց հետո ձեռնա միանշանակ մանկապարտեզի աշխատանքը ամենաառաջնայիններից մեկն էր ինձ համար եւ փետրվար ամսին կատարվեց մանկապարտեզի տնօրենի փոփոխություն։ Նոր տնօրենի հետ բազմաթիվ անգամներ քննարկելով առկա խնդիրները, դրանց հնարավոր լուծումների մասին բախվեցինք մի խնդրի, որը որին չեմ ուզում անդրադառնալ իրավական տեսանկյունից, ավելի շատ բարոյական տեսանկյունից կուզենայի անդրադառնալ։ 2011 թվականին, երբ որ մանկապարտեզը շահագործվել էր, գույք է ձեռք բերվել եւ այդ գույքը չի հասել երեխային։ Եվ այս տարի
ի ուրախություն այդ նույն երեխաների իմ պատրաստակամության մանկապարտեզի նոր տնօրենի պատրաստակամության եւ ավականու որոշման մենք պարտավորվեցինք ուղակի այդ խլված երջանկությունը վերադարձնելու այդ երեխաներին, թեկուզ ուշացած, բայց միևնույն է այդ երեխաները ապրելու են երջանիկ, իսկ այն մարդիկ, ովքեր որ փորձել են այդ երեխաներից վերցնել ինչ որ նրանց հասնում է, նրանք չեմ կարծում, որ իրենց լավ կզգան եւ իրենց աշխատանքից գոհ կլինեն։ Գյուղի անհատական դպրոցների համար համայնքը որևէ բան անում է։ Փորձում ենք բարեգործական ինչ որ կազմակերպությունների հետ համագործակցել։ Այս պահին ունենք ամերիկահայ ընտանիք, որը համագործակցում է Փարոս հիմնադրամի հետ։ Երկրորդ միջնակարգ դպրոցի հին մասնաշենքը, որը կառուցված էր 50-ական թվականներին, այդ հիմնադրամի ուժերով սկսելու ենք արդեն մինչև տարեվերջ տանիքի փոփոխելու, որտեղ ինքը բավականին վատ վիճակում է եւ երեխաների դասաпроцеս կազմակերպելը օրեցօր անհնարին է դառնում, եւ ի ուրախություն երեխաների եւ մեր ազգաբնակության բարեգործական հիմնադրամը եւ ամերիկահայ ընտանիքը պատրաստակամություն հայտնեցին վերանորոգելու այդ տանիքը։ Մնացած մասով մշտապես ուշադրության կենտրոնում է կրթությունը եւ փորձելու ենք տնօրենների հետ մշտապես կապով եւ համագործակցությամբ բերել ամենաբարձր մակարդակը եւ ինչ որ համայնքից է կախված, միանշանակ համայնքը պատրաստ է իր լուման ներդնելու կրթության որակը բարձրացնելու համար։ Ես նշեցի Նորընտիր համայնքի ղեկավար, բայց կցանկանայի, որ ամիսներով ասեք, որքան ժամանակահատվածում եք, որ դուք պաշտպանվում եք։ Ես պաշտպանվում եմ նոյեմբեր ամսից։ 2018 թվականին նոյեմբեր ամսից։ Եվ այս կար ժամանակը բավարար էր որոշակի գործ անելու համայնքում։ Այս կար ժամանակը հագեցած էր, շատ հագեցած էր, կարող եմ ասել։ Մենք 2018 թվականի տարի վերջին պաշտոնը ստանձնելուց հետո մենք սեփական եկամուտների հավաքագրման հետ կապված խնդիրներ ունեցանք եւ այդ հաշվետու տարվա 10 ամսվա ընթացքում հավաքագրվել շուրջ 12 միլիոն դրամ։ Երկու ամսվա ընթացքում մեր ջանք ու երանջ խնայեցինք աշխատակազմի հետ միասին, հավաքագրեցինք եւս 16 միլիոն դրամ եւ շնորհակալ եմ ազգաբնակությանը, որ ավելի շատ վստահություն ունեցան իմ նկատմամբ, ավելի շատ վստահություն ունեցան նոր համայնքապետարանի նկատմամբ եւ պարտաճանաչ վճարեցին իրենց հարկերը եւ տվեցին մեզ հնարավորություն այդ միջոցները օգտագործելու ի նպաստ համայնքին։ Մենք նաև բյուջեով նայեցինք, որ ազատ մնացորդ կար 2018 թվականից եւ այս գումարները օգտագործվել են սուբվենցիոն ծրագրերի համար։ Այո, շուրջ 18 միլիոն դրամ մնացորդ ունենք 2018 թվականի տարի վերջին եւ 2019 թվականի ֆոնդային բյուջե ուղեցինք այդ գումարները եւ օգտվեցինք սուբվենցիոն ծրագրերից։ Քանի սուբվենցիոն ծրագիր է այս տարի նախատեսված համայնքում։ Երկու սուբվենցիոն ծրագիր է ներկայացվել այս տարի, շուրջ 62 միլիոն դրամի ասֆալտապատման ծրագիր է ներկայացվել կառավարությունը եւ 45 միլիոն դրամի ռոռոգման ցանցի։ Որ ճանապարհներ ասֆալտապատվելու։ Ասֆալտապատվելու է Ա թաղամասի առաջին փողոցը, Ա թաղամասի երկրորդ փողոցը, Բ թաղամասի առաջին փողոցը, 4-րդ փողոցը եւ 6-րդ փողոցները։ Այս բոլոր թաղամասերը առաջին անգամ են ասֆալտապատվում։ Այս տարի առաջ անգամ են ասֆալտապատվելու եւ նման ծավալի ասֆալտապատման աշխատանքներ Վերինգետաշենում երբևէ չի եղել։ Արտակին լուսավորության ցանց ինչ վիճակում է։ Արտակին լուսավորության ցանց գրեթե բոլոր փողոցներում կա, մի մասը արվել է բարեգործի կողմից, մի մասը արվել է համայնքի բյուջեի միջոցներով։ Այս պահին մենք ունենք հոսանքի գերծախսի խնդիր, լամպերը հին են եւ փորձում ենք բարեգործների միջոցով եւ հասարակական կազմակերպությունների միջոցով տեղադրել LED լուսավորության համակարգ, որպեսզի բյուջեի վրա ավելորդ ծախսը չլինեն։ Դուք նշեցիք բարեգործներ, ինչպիսին է բարեգործներ եւ համայնք հարաբերությունները։ Ի ուրախություն բոլորիս, Վերինգետաշեն համայնքում տարիներ ի վեր բարեգործների աշխատանքը օր-օրի ավելացել են։ Սկսած 99 թվականից բարեգործները մշտապես ուշադրության կենտրոնում են պահել համայնքի խնդիրները։ Եվ ունենք ասֆալտապատումներ համայնքում, եւ նույն լուսավորության ցանցը 350 կետելի բարեգործի միջոցով է արվել գերեզմանոցների, ճանապարհների,
տարբեր ծրագրեր բարեգործների միջոցով ունենք իրականացված, այսօր ևս բարեգործների հետ սերտ համագործակցություն կա, մի քանի անգամ հանդիպումներ ենք ունեցել, տարբեր ծրագրեր կան, որոնց մասին այս պահին չեմ ուզում բարձրաձայնել, մինչև տարեվերջ մենք բարեգործի կողմից կատարված աշխատանքներ կունենանք արդեն։ Մշակութային կյանքը ինչ վիճակում է համայնքում։ Վերջին ամիսներին մշակութի տանը բացվեց երաշտական խմբակ, գործում է պարի խմբակը, գրեթե միշտ միջոցառումներ են կազմակերպվում և մշակութային կյանքին ավելի մեծ զարգ տալու համար փորձում ենք մշակույթի տան դահլիճում աշխատանքներ կատարել, որպեսզի ավելի հարմար լինի պարապմունքները կազմակերպելու համար։ Մշակույթի տան դահլիճում ունենք շուրջ 400 նստատեղ, բայց չունենք նորմալ դռներ, լուսամուտներ, չունենք վարագույր բեմի վրա։ Այս տարի այդ վերնշվածը բոլորը կատարվելու է և հուսով եմ մինչև տարեվերջ արդեն մենք ավելի բարեկարգ մշակույթի տուն կունենանք։ Մարզական կյանքը ինչ վիճակում է։ Մարզական կյանքը մշակույթի տան մարզադահլիճում ունենք և ծանրամարտի և բասկամարտի խմբակ, նույնիսկ Եվրոպայի փող չեմպիոն է տվել այդ մարզադահլիճը իր վատ պայմաններով հանդերձ։ Այս տարի հատակը ամբողջությամբ վերանորոգելու ենք, փորձելու ենք նոր խաղասարքեր ձեռք բերել և հնարավորություն տանք ոչ միայն մարզիկներին, այլ նաև երիտասարդներին, ինչու՞ չէ նաև տարեցներին մարզումներով զբաղվել, չգիտեմ, առողջ ապրելակերպ բարելի վերջում։ Մեր համայնքը այսօր տարածաշրջանում եզակի համայնքներից է, որտեղ գործում է ֆուտբոլի խմբակ, նույնիսկ ես ֆուտբոլի ֆեդերացիա դիմեցի, որպեսզի փորձենք գոնե մեր ֆուտբոլի խմբակի համար մարզադաշտ կառուցել, չստացվեց, բայց իրողախություն մեր բոլորի, ունենք բարեգործ, որը պատրաստակամություն է հայտնել, ներդրում կատարել և նոր մարզադաշտ կառուցելու, հուսով եմ մինչև տարեվերջ շոշափելի արդյունքներ կունենանք։ Ավականային համագործակցությունը ինչպես է ընթանում։ Շատ լավ։ Ես նախկինում եղել եմ ավականի, իմ ընկերներն են, աշխատել ենք և մեր աշխատանքը մշտապես ես որպես և ավականի և համայնքի ղեկավար մշտապես ուղված է եղել այն ծրագրերին, որոնք իրենց նպաստ են բերելու համայնքին, այսօր էլ շատ լավ հարաբերություններով, շատ լավ գաղափարներով, միմյանց հետ համագործակցելով, ի վերջո մեր նշած ծրագրերը թե սուբվենցիաների մասով, թե սուբսիդիաների մասով մանկապարտեզին և մշակույթի տանը ավական որոշումներով է եղել, շատ լավ հարաբերություններ են և մեր աշխատանքները շատ լավ են կանոնակարգվում և իրենց նպաստ են բերելու բնակցությանը։ Խոշորացման հետ կապված ինչպիսին է համայնքի բնակչության վերաբերմունքը։ Բացասական կարող եմ ասել այնքանով, որ խոշորացման հետ կապված քննարկումները նոր չեն սկսվել համայնքում, 2016 թվականից սկսած, այն ժամանակ էլ ես համայնքի ավականի և մի քանի անգամ հանդիպումներ եղավ, քննարկումներ եղավ ազգաբնակության հետ, բացասական կարծիքա ձևավորված փնջի հետ կապված։ 3 համայնք մոտ 17,000 բնակությամբ մի փունջ է ձևավորվում ներքին գետաշեն, վերին գետաշեն, Մադինա։ Վերջերս էլ նախարարության աշխատակից և մարզպետարանի այցելեցին համայնք, բնակության մեծամասնությունը բացասական վերաբերմունք ունի խոշորացման հետ կապված։ Եվ ինչով են հիմնավորում։ Ազգաբնակությունը բացասական է վերաբերվում, քանի որ տարիներ շարունակ համայնքը ունի ձևավորված ավանդույթներ, ի տարբերություն մյուս համայնքների, գործոններից մեկն է նաև ենթակառուցվածքների զարգացվածությունը, մյուս գործոններից մեկն է այն, որ այսօր համայնքը կառավարվում է շատ լավ և համայնքի ազգաբնակությունը, չնայած առկա խնդիրներին, տեսնում եմ մեր պատրաստակամությունը, և ուղղակի անհրաժեշտություն չի տեսնում համայնքի նոր ղեկավարի, նոր կառավարման մոդելի, հիմնախնդիրներ կան, կա լուծումներ և դրանով վերին գետաշենցին այսօր արդեն վստահ է, որ սա ամենալավ կառավարման ձևն է, խնդիրներ կա այսօր, վաղը միանշանակ լուծվելու է։ Պարոն Նուրադյան, ամփոփելով ինչ կավելացնեիք։ Նաև ուզում եմ ավելացնել, որ համայնքում իմ պաշտոնավարումից հետո սոցիալական ոլորտը ավելի առաջնային է դարձել և մշտապես ես ավականների հետ միասին
կանգնել և կանգնելու ենք սոցիալապես անապահով վիճակում գտնվող ընտանիքների կողքին։ Ընտանիք կար սոցիալապես անապահով, գազաֆիկացման հետ կապված, բուժման ուղարկելու հետ կապված։ Ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Գեղարքունիքի մարզպետին, ուզում եմ նաև շնորհակալությունս հայտնել Մարտունս Խաչատրյան եղբայրներին, ովքեր կանգնեցին իմ կողքին, երկու ընտանիքում գազաֆիկացում իրականացվեց։ Ուզում եմ վերջում իմ շնորհակալությունը հայտնել Վերին Գետաշենի ազգաբնակցությանը, համայնքի ավականուն բարերարներին, ովքեր մշտապես կանգնած են իմ կողքին և ունեն վստահություն այսօրվա թե տեղական իշխանության և թե կառավարության հանդեպ, և իսկապես այսօրվա կառավարության որտեղ գրած քաղաքականությունը գոնե սուբվենցիաների մասով մեծ օգուտներ է բերում համայնքին։ Շնորհակալ եմ հարկերը ժամանակին վճարելու համար և ուզում եմ վստահեցնել ազգաբնակցությանը, որ յուրաքանչյուր խնդիր իմ ուշադրության կենտրոնում է, առաջին իսկ հնարավորության դեպքում այդ խնդիրները ստանալու են լուծում, և ինչքան որ ցանկանա ժողովուրդը, որ ես աշխատեմ, միանշանակ իմ աշխատելաոճը լինելու է այնպես, ինչպես որ կա այսօր։ Շնորհակալություն, պարոն Մուրադյան, իշեցնում եմ, որ Վեկտորի թիրախում Վերին Գետաշեն համայնքն էր, իմ զրուցակիցներ Վերին Գետաշեն համայնքի ղեկավար Տիգրան Մուրադյանը։ Ցտեսություն, կհանդիպենք։